Հայֆանատը ներկայացնում է Իմ հոգում ապրում է սերն Ողջույն, շատ շնորհակալ եմ չմերժեցիք հրավերը։ Ողջույն։ Եվ այսպես, նոր անուն, նոր շունչ մեր էստրադայում, ինչու հենց Լայանը։ Լայանը, որովհետև շատ հետաքրքիր հարց է, լավ հարցից է սկսում, որովհետև բոլորին հետաքրքրում էր, ինչու Լիանը անունը փոխվեց Լայանայի։ Լիանը ունենք էստրադայում շատ սիրված լավ երգչուհի, և նորից Լիանը ազգանունով մի քիչ դժվար էր հիշել ազգանունը, իսկ մենակ Լիանը արդեն շփոթման ինչ-որ առարկա է դառնում, դրա համար պրոդյուսերի թեթև ձեռքով Լիանան դարձավ Լայանը, բայց անպայման ուզում է, որ L տարով սկսի L, որ ինչ-որ գոնե մոտիկ լինի, ասենց ինչ-որ Լիանա, Լայանա, չգիտեմ, ինչ-որ հիշեցնում են ինչ-որ բան, այսպես։ Շատ քիչ տեղեկություններ կա քո մասին, դա այնպես տակտիկա է, թե ուղղակի ինչ-որ բան հետակապված։ Հետաքրքրություն առաջացնելու համար կարծես թե երգիչ երգչուհիները ոչինչ չեն խնայում, մենք այդ թվում նույնպես, ու պրոդյուսերի որոշումն է, նույնպես ես իրանից եմ խոսում հիմա, որպեսզի ամեն համերգին չհայտնվենք, ամեն տեղ չհայտնվենք, թերթերում, ժուրնալներում, խոսքով մաքսիմում քողարկված է ամեն ինչ, նպատակը ինքը պետք է պատասխանի երևի։ Դուք համաձայն եք որոշմանը։ Տեղ-տեղ, այո, տեղ-տեղ ոչ, որովհետև մի քիչ ես կարոտում եմ հանդիսատեսին, որովհետև երգել եմ ուզում։ Ինչքանով տեղեկացված եմ, գոհարում ես երգել երկար տարիներ, ինչ կապ ունի հիմիկվա ոճդ, այն նրա հետ, մի քիչ… Այո, հիմա երգել եմ և երգում եմ 2003 թվականից, Գոհար Սիմֆոնիկում եմ երգել որպես մենակչուհի, եղել եմ բազմաթիվ երկրներում, Կրեմլում, Կարնեգի Հոլ, Նյու Յորք, Լոս Անջելեսի լավագույն սրահներում, Բեյրութ, Իստանբուլ, Գերմանիա եւ շատ-շատ երկրներ, եղել ենք մենահամերգներով այնտեղ, Գոհարի մենահամերգներով, այսպես ասած, եւ անցել եմ կյանքի եւ երաժշտական մեծ դպրոց։ Ճիշտ է, այնտեղ երգում ենք լավագույն սիրված երգերը, այսինքն հին կոմպոզիտորների, Մամիսակալյան, Ռոբերտ Ամիրխանյան, նման երգեր, եւ դրանով դաստիարակվել ենք, բայց մեր իրականության մեջ, այսինքն այստեղ, այս շոու բիզնեսում, որոշեցի հանդես գալ այս տիպի երգերով, որովհետև իմ տիպի արտաքինին եւ ներքինին սազման ավելի այսպեսի ռիթմիկ, շարժուն, այլ երգեր։ Այն երգերը շատ սիրում եմ, կատարում եմ սիրով եւ միշտ իմ հոգում են, բայց սա էլ է պետք։ Այսինքն առավելություն կոմերցիա է աշխատում։ Առաջին չեմ տեսնում ոչ մի կոմերցիայի մարածի մեջ։ Բայց ինձ թվում է ոչ ինչ որ հնչեցնեմ, դու ինձ էլի հարցրել ես, բայց ես սիրում եմ երգել, նախ եւ առաջ սիրում եմ երգել, իսկ կոմերցիան եթե լինի շատ լավ, թե չէ, ոչինչ։ Տեսնելով այսքան լճացած վիճակ մեր շոու բիզնեսում, չես վախեցել մոտ գործերից, կամ վստահ ես ուժերիդ վրա։ Այո, ես վստահ եմ այնքանով, որովհետեւ ունեմ եւ երաշտական լավ անցյալ եւ լավ բազա համերգային առումով, եւ կրթություն ունեմ երաժշտական, եւ թատերական կրթություն ունեմ, ավարտել եմ կոնսերվատորիան ջազ վոկալ, Բաժինը Ռեյսը Մկրտչյանի դասարանը, այս տարի ավարտում եմ թատերական ինստիտուտը, ռեժիսուրայի Բաժինը, Երվանդ Վազանչյանի արվեստանոցը, ուզում ասեմ, լավ պատրաստվել եմ եւ մուտք եմ գործել եւ շատ վստահ եմ։ Կան մարդիկ մեր էստրադայում համարում ես քեզ կոնկուրենտ։ Չէ, ես չեմ մտածել այդ ուղղությամբ, որտեղ որ ֆիքսն եմ, ինձ թվում է գնեմ իրանց հետևից, թե իրենք ինչ են անում, բայց տեսնում եմ, որ ինձ կոնկուրենտ համարում են։ Շատ են։ Այո, ինչքանով որ տեղեկացված եմ, շատ քիչ երգչուհիներից ես Հայաստանում, ով աշխատում է իր ինտերնետային PR-ի վրա, ինչով է դա պայմանավորված։ Մենք նոր ասացինք, որ նոր եմ, չէ՞, 1.5 տարի, 2 տարի եւ դեռ ժամանակ ունեմ, ամեն ինչ ընթացքի մեջ է։
պատրաստման ընթացքում է, նրանով զբաղվում է Ռոլանդը, իմ շատ լավ ընկեր, ուտերիմ, հարազատ, ամինչով ինքն է զբաղվում, պրոդյուսերի հետ, համատեղ. Քո մենեջերն է Ռոլանդը? Չակերտները մենեջերն է. Եվ այդպես. Կպատմես քո ապագա պլանների մասին, ինչ նորություն սպասենք ես ինձ? Բոլորը հարցնում են, արդյոք լինելու է մենահամերգ, թե ոչ, նորից եմ կրկնվում, բայց ասում եմ, այո, մենահամերգ, մենահամերգը ինձ թվում է երգչի ամենավերջին ստադիոնը, որ Հայաստանում դա պիկն է, պետք է հասնես մենահամերգի, 10 մենահամերգը և հետո, ինչ ասեմ, սպադ, ոնց են ասում հայերեն, չունենաս դա էլի, անկում չունենաս, որովհետև մենահամերգ տալով չես վերջանում դու, կամ Եվրատեսիլ գնալով էլի չես վերջանում, քո կարիերան չի ընթացվում, դրա համար շատ-շատ ժամանակ ունեմ, շատ օրդեք հետևում եմ մենահամերգներին, շատ երկիչների, լավ է, որ տարիս են եվալեն, բայց այնքան թերի բաներ կան, որ բեմական շարժը, խոսքը, վստահությունը պակասում է, իսկ դա ամբողջը փորձի պակասում, ես կարծում եմ, որ այս տարիները ինձ կօգնեն հաղթահարելու և գալու դեպի մենահամերգ, CD դեռևս էլի չեք ձայնագրում, պրոդյուսերի որոշումն է, կարծում եմ ինչ-որ DVD, ինչ-որ տենց սկավառակ կուզենա թողարկե, քանի որ մենք... Սինգլ? Չէ, ոչ սինգլ, այլ երգը դուրս է գալիս, նկարում ենք տեսահոլովակ, հետո նորից երգը դուրս է գալիս, նկարում ենք տեսահոլովակ, չկա շուկայում մի երգ, որը չունի տեսահոլովակ մեր պարագայում դեռևս, ու ոնց որ այդ տիպի ինչ-որ աշխատանք ենք ուզում տանել, որ CD թողարկենք, որի մեջ շտատեղված են բոլոր տեսահոլովակները։ Ինչ երաժշտություն ես լսում առօրյա կյանքում? Ասեմ, որ շատ ժողովրդական երաժշտություն եմ սիրում, դեռևս չեմ հնչեցրել եթերում, բայց գոհարում երգում եմ ժողովրդական և շատ սիրում եմ, շատ pop, soul, rock չեմ սիրում, գնահատում եմ, բայց հարազատ չէ, չեմ հասկանում, դասական երաժշտությունն էլի լսում եմ, շատ սիրում եմ, հոգեհարազատ է, բայց ոչ երգելու համար կամ իմը չէ, այսպես, ու կոնկրետ ինչ-որ ոչ չեմ լսում, միայն rock, rock կատեգորիկ չեմ սիրում։ Ես եմ։ Ասեցիր Եվրատեսիլից, քեզ համար դա դու համարում ես, որ Եվրատեսիլ գնալը շատ կարևոր է, կամ ընդհանրապես միջազգային մրցույթներին մասնակցելը կարևոր է երգչի համար։ Այնքանով է կարևոր, որ ճանաչում ես ունենում արտասահմանում ամբողջ աշխարհով, բայց կարևոր կլինի նաև, որ կայանաս, այսինքն գնաս մրցույթին, բայց ինչ-որ մի բան ապացուցելու համար չգնաս, գնաս, մասնակցես, ցանկալի կլինի լավ տեղ գրավես, լինի Եվրատեսիլ, Յուր Մելանսոնը որ հաղթեց, շատ ուրախ էի համար, որտեղ Սոնան իմ կուրսեցին է կոնսերվատորիայում, արժանի է, կարծում եմ, ձայնային, տվերներով և այլ, ես էլ եմ ուզում Յուր Մելա, շատ ցանկություն ունեմ գնալ, որտեղ շատ սիրում եմ այնքանով, որ տարբեր ոճերով կարող ես հանդես գալ այդտեղ, 3 օր է, 3 մրցույթ, ավելի շատ սիրում եմ դա, քան թե Եվրատեսիլը, հենց ասեմ, ավելի կոնկուրսային օրեր, ավելի այդ ընթացքը, ոչ թե մի անգամ և վերջ։ Կարծում եմ, քո աշխատանքը, որ անում ես, վոկալային առումով, երգային առումով, մրցույթը դա քո գնահատականն է, եթե… Բայց չես կարծում, որ մրցույթը զուտ քաղաքական բնույթ է կրում։ Այո, ոչ միայն կարծում, նաև դա այդպես է, դե տեսնենք, ինչ քաղաքականություն կվարենք։ Մուտ գործելով ու սենց նոր նայելով մեր շոու բիզնեսին, ինչ գնահատական կտայիր, ինչ վիճակում է գտնվում ըստ քեզ։ Բոլորի ցավոտ թեման է դա, որովհետև շոու բիզնեսում ես չեմ ուզում ոչ մեկին կպնել, որովհետև աղաչեմցով կարող ես ինչ-որ մի բան անեմ, որ իմ սկզբունքից դուրս լինի, իմի կբավարած քաղաքականությունից, բայց կարծում եմ 6-8 պարային ռիթմերը գերակշռում են մեր շուկայում և արվեստը անգում է ապրում, այսպես ասած, 6-8-ը պետք է, որովհետև դա հայկական պարևանակի ռիթմ է ու հավաքույտներ, երեկույթներ, ծննդյան տարեդարձներ և հարսանիքներ չեն կարող առանց այդ ռիթմերի անցնել, բայց որպեսի մեր էստրադան ամբողջովին ողողված լինի նման երկերով, կարծում եմ արդեն շատ է, մի քիչ որակյալ ճաշակով երաժշտության պակասքը։ Ես չեմ ասում, որ ես եմ եկել այդ բացը լրացնելու, չէ, այդ դժվար միսյանի վրա չեմ վերցնում, բայց կփորձեմ ինչ-որ մի բան անել, ճաշակին ընկեր չկա, միևնույն ես կարող եմ մի բան ասել,
ժողովուրդը մի բան սիրել։ Ամեն դեպքում սուտ է այն, որ ժողովուրդը սա է սիրում, սա ենք անում, դա սխալ է։ Եթե դու լավ բան անես, 1, 2, 3, 10, արդեն ժողովուրդը կսկսի դա սիրել։ Վստահ ես։ Ինչու՞ չեմ կարող վստահ ասել, որովհետև մի քիչ ռաբիզ ժողովուրդ ենք, չեմ ամաչի ասեմ տենց բան ասել, հա, կա տենց բան, անճաշակ ենք։ Դե պաստորեն ճիշտ են անում, որ երգում են այն, ինչ որ ուզում է ժողովուրդը, ամեն արտիստ աշխատում է իր համար, որ լավ լինի, ինքը պոպուլար լինի, կոմերցիոն լինի։ Նենց հարցեր ես տալիս իմ նաև, որպեսի ես ընգնում եմ ծուղակը և չեմ խաղարում պատասխանել։ Ինչ ասեմ, ամեն մարդ ընտրել է իր ուղին և ինքը ստեղծագործում է այդ ուղությամբ, թե ինչքանով ինքը հետագայում արժեք ունենա, դա արդեն հետագայում կտեսնենք։ Ինչ խորդ, ինչ, ոնց ճիշտ հարցս ձևակերպեմ, ինչպես ես կարծում, ինչ կարանք ընձեռնենք, հա, որ ես վիճակից դուրս գանք։ Նախաձեռնենք։ Նախաձեռնենք, կներեք։ Ես ռուսական կրթություն ունեմ։ Ես էլ։ Ես որ ասեցի, մենք ռաբի զազգ ենք, ես մի քիչ կիսով հայ չեմ, հետ ուզում եմ նշեմ համարը։ Հա, ունեմ տարբեր արուներ, կիսա հրեայի, ուկրաինացու և հայի արուներ, դրա համար մի քիչ ճաշակս ավելի տարբերվում է, անհամեստ եմ էլ մի քիչ ինչ են։ Մի հոգով կամ հինգ հոգով չենք կարող ոչինչ հեղափոխել, կարծում եմ այդպես։ Պետք է բոլորը կամենան ոտքի և մի քիչ դժվարանում եմ հարցին պատասխանել, այնքանով, որ բոլորը պետք է ուզենան, որ փոխվի այս վիճակից դուրս գանք, որովհետև մենակ ես հիմա առանձին ինչ-որ մեկին հարցնես, կասի հա չորանչը և այլն, ինքն էլ կասի բան, բայց ոչինչ չի անում, և երրորդը չորրորդը չէ։ Հա, բայց ուրեմն խնդիրը կանում է ավելի շատ նրանց մեջ, ովքեր հասկանում են ոչինչ չեն անում, քան նրանց մեջ, ովքեր առանց հասկանալու անորակ երաշխություն են մատուցում։ Ցավը նրանում է, որ ով վեր է կենում քնից, ուզում են երգեր, ուզում են բոլորը հայտնի լինել, հերուստա, սերանդներ, թատերա, ինչ-որ կինո, համերգ, ամենտեղ ուզում են մարդիկ հայտնի լինել, հայ ազգը շատ տաղանդավոր ազգը, բացի մյուս հատկանիշներով նշեցի, շատ տաղանդավոր ազգ ենք, բայց դա չի նշանակում, որ ամեն մարդ պետք է իր վրա այդ միսիան վերցնի, որ ինքը պետք է հայտնի լինի, որովհետև արվեստում, ես մի քիչ թատրոնից խորացա, հիմա միջակություն ընդունելի չի, պետք է լինես կամ լավը, կամ շատ խելոք ձևով գլուխդ կախես և դուրս գաս այդտեղից, որովհետև շատ ուժեղներ կան իրականում, որոնք դեռ հայտնի չեն, որոնք դեռ գալու են, հուսով են, որոնք ցույց կտան, որ ինչն է իսկական որակը, դրա համար պետք է ամեն մարդ մտածի, թե ինչով է ինքը զբաղվում, ոչ թե որ մաման է ուզում, որ ինքը գնա կոնսերվատորիա ընդունվի կամ հայտնի դառնա, այլ որ ինքն է ուզում, ինքը կարա ու տվյալ ունի ու ինքը տաղանդավոր է ու գումարած էլի աշխատասեր է։ Լիքը ժամանակ մարդկանց թվում է, որ իրանք տաղանդավոր են։ Դե հասկանում եք, թվում է, բայց ինչ-որ մեկը պետք է ասի, որ Վալիկ ջան, քեզ թվում է։ Դե ինչ, շատ շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար և վերջում մեր արդեն ավանդույթ դարձած հարցին, չես ցանկանում Հայ Ֆանատ կայքին և նրա այցելուներին։ Հայ Ֆանատ կայքի հետ այս վերջին տեսահոլովակը, որ դուրս եկավ, կարող եմ չեմ նշել հեղինակներին, գովազդ դա ինչի լինի, Արման Ղազարյան հեղինակն է, նկարած Սուրեն Թադևոսյանը, Հայ Ֆանատում տեղադրեց Իննա Բեգլարյանը, շատ շնորհակալ եմ իրեն, ասեմ, որ մինչ այդ էլի ունեի տեսահոլովակներ, բայց պրեմիերան չէր եղել Հայ Ֆանատում, բայց շատ ռեյտինգով կայք է, կարծում եմ, շատ երիտասարդական է և բոլորին հետաքրքրում է այդ կայքը, թե ովքեր կան, նույն որ ասում էինք, ովքեր հայտնվեցին, ովքեր կան, կարծում եմ, որ Հայ Ֆանատին լավ ապագա է սպասվում, եթե գլխավորեք դուք։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ եմ։